Ամեն տարի բերքահավաքին մեծ վնաս են հասցնում հրդեհները։ Անկորուստ բերքահավաք կազմակերպելու համար հակահրդեհային միջոցառումները նախօրոք համակարգվում են։ Այս տարի այդ նպատակով պետական բյուջեից 30 միլիոն դրամ է հատկացվել։ Գյուղնախարար Անդրանիկ Խաչատրյանի մոտ հրավիրված խորհրդակցությունը համակարգված աշխատանք կազմակերպելու նպատակով էր։ Քննարկենք, տրամադրեք նախորդ տարիների նման վարչակազմի ղեկավարների, վարչակազմերի իրանց ուժերով իրականացնեն այդ աշխատանքները, թե մենք ընդհանուր, ասենք, փրկարար ծառայության միջոցով, թե բույսերի պաշտպանության ծառայության միջոցով կենտրոնացված կազմակերպվի այս աշխատանքները։ Հակահրդեհային միջոցառումների վերաբերյալ իրենց նկատառումները հայտնեցին շրջվարչակազմի ղեկավարներն ու արտակարգ իրավիճակների պետական ծառայության տնօրենը։ Անհրաժեշտ է արդեն այստեղ ոչ թե թողնել ինքնահոսի կամ թե ասենք թե սեփականատերը ինքը իր ուժերով կամ թե մենք ստիպենք ինչ-որ բանը։ Մեկը անելու է, մեկը չի անելու։ Սա արդեն պիտի մի հատ ծրագիր մշակվի։ Ամփոփվեցին նաև վնասատուների դեմ պայքարի միջոցառումները։ Մարինե Մկրտչյան, Արտավազդ Գրիգորյան, Օր։